Սելիներ սկսենք աղոթքով։ Մեր Աստված, մեր Տեր, մեր Թագավոր, մեր Փրկիչ, մեր Փրկանավոր, մեր Հովիվ, մեր Հայր, մեր Ապահայր, փառք ենք տալի քեզ, շնորհակալ ենք այսօրվա եւ պատեհության համար, որ ունենք գանք պաշտելու քեզ, այդպես որ խոսքիդ մեջ է գրված։ Մենք ապրում ենք, շարժվում ենք եւ ունենք մեր էությունը քո մեջ։ Եվ հենց դրա համար է Տեր, որ մենք այստեղ ենք, որովհետեւ դու պահպանեցիր մեզ շաբաթ եւս եւ ուղղել ես մեզ գանք, որպես քո ընտանիք, քո հոտ, քո ժողովուրդ, պաշտելու եւ սերտելու քո խոսքը։ Ով Տեր, կարդում ենք Սաղմոսագիրի գրածը, թե Տերն է մեր ապավենն ու զորությունը նեղություններու մեջ խիստ օգնական, թե ինչ որ կատարվի, դու ես մեզ պահպանողը, երկինքն ու երկիր անցնեն, սարեր, ձորեր քանդվեն, դու պահելու ես մեզ ըստ քո խոստմանը, խոստումնապահ Աստված, եւ մենք վստահում ենք քեզ եւ ուստի Տեր եկել ենք այսօր սերտելու քո խոսքդ, անցխալական եւ անցխալ, որն ունի բացարձակ հեղինակություն մեր հավատքի ու կյանքի վրա, մեր փափակն է, որ մի քիչ ավելի սերտենք քո ստորոգելիները, ավելի լավ ճանաչենք քեզ եւ քո գործերը, եւ Տեր այդ հասկանալով Սուրբ Հոգու ներկործությամբ կարողություն եւ կամեցողություն ունենանք ապրելու այդ կյանքը, որ քեզ փառք է բերում, որտեղ միմիայն դու ես արժանի այդ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հիմա եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Սիրելիներ, անցյալ մի քանի դասերում սերտելով Քրիստոսի բնությունները, աստվածային ու մարդկայինը եւ քննարկելով Քրիստոսի անձին, այդ բնությունների հատկանշերի հաղորդումը նկատի առնելով ձեռք բերած կարողությունները կամ ընդունակությունները այդ բնությունների շնորհիվ, այժմ հասնում են Քրիստոսի անձի արդիվ եղած ամենաշատ հարցված հարցումներից մեկը, եթե ոչ ամենաշատը, թե արդյոք կարող էր Քրիստոսը մեղանչել իր մարդեղությունից հետո եւ երկրի վրա իր կյանքի ընթացքում։ Could Jesus have sinned during his life on earth? So, we are continuing with Christology, the study of the person and work of Christ. And the question before us, could Jesus have sinned in his life after the incarnation on earth? Այդ է հարցը, որ հաճախ շատ հարցվում է։ Քրիստոսի մարդկային բնության վերաբերյալ այս ոչ միայն ամենաշատ հետաքրքրված հարցումներից մեկն է, այլ այդ մի դժվար հարց է պատասխանելու վերջնականապես։ Պատմությունը վկայում է այս, քանի որ ամենախորագետ աստվածաբաններ ողջ պատմության ընթացքում հաստատել են այս հարցման երկու կողմերը։ Ներառյալ վերակազմ աստվածաբաններ, անցյալից ու ներկայիս։ So right off the bat we have to say the answer is difficult because theologians have come down on both sides of this question, even in Reformed camp. Հարկ է այդ ասել, որ չկարծենք, որ հեշտ ուղղակի պատասխան կա։ Նախքան մոտիկից սերտենք այս խնդիրը, հարկ է մեզ հստակորեն նշել, թե ամեն աստվածաբան լիովին հաստատում է Հիսուսի անմեղությունը եւ թե երկրի վրա եղած իր կյանքի ընթացքում նա կրեց իրական փորձություններ։ Հիսուսը ազատ էր թե ժառանգական պղծությունից, այսինքն նախնական մեղքից, original sin, Սուրբ Հոգուց եղած նրա հրաշալի հղացման պատճառով, հովանավորությամբ, եւ թե իրական մեղքից նրա կյանքում. So everybody agrees, even though they come down on both sides,
of this question, they all agree that Jesus was free from sin on earth after the incarnation, from hereditary depravity, and from actual sin in life. So I'd hearken Nishel. All agree. Jesus was free, azater mechkitz, from sin. Te hereditary depravity and actual sins in his earthly life. Սրա մեջ որևէ վեճ կամ տարբերակ կամ անհամաձայնություն չկա, բոլորը ընդունում են he was free from hereditary depravity, ժառանգական պղծությունից եւ իրական կյանքի մեղքից։ Թեպետ նա փորձվեց, սակայն Հիսուսն ապրեց մի անմեղ կյանք, լինելով կատարյալ եւ ուղղարար բոլոր առմամբ եւ վարքագծով եւ հաճելի հորը։ Քրիստոսի անմեղությունն անհրաժեշտ էր մարդկության փրկությանը համար, քանի որ պետք էր, որ նա հորը մատուցաներ ինքն իրեն որպես կատարյալ զոհը, անբիծ եւ անառատ գառը, ինչպես գրված է առաջին Պետրոս 1:19-ում։ Չկա որևէ վեճ կամ անհամաձայնություն այս կետերում, քանի որ սրանք պարզապես եւ անհերքելիորեն հաստատված են Աստվածաշնչում։ Եբրայեցիս 7:26-ում Եբրայեցիս նամակի հեղինակը գրում է, թե որովհետև այսպիսի քահանապետ էր վայելու մեզ, սուրբ, անմեղ, անարատ, մեղավորներից ջոկված եւ երկնքիցը վեր բարձրացած։ Առաջին Պետրոս 2:22-23-ում Պետրոսն ասում է Հիսուսի մասին, թե նա մեղ չգործեց եւ նենգություն չգտնվեցավ նրա բերանումը, որ նախատվելիս փոխարենը չեր նախատում, չարչարվելիս չեր սպառնում, բայց դատաստանը հանձնում էր արդար դատավորին։ Եվ երկրորդ Կորինթացիս 5:21-ում Պողոսն ասում է, թե Հիսուսը մեղք չգիտեր։ Եվ առաջին Հովհաննես 3:5-ում Հովհաննեսն ասում է, թե նրանում մեղք չկա։ Հիսուս ինքը հայտարարեց իր անմեղությունը Հովհաննես 8:46-ում, երբ ասեց փարիսեցիներին, թե ձեզանից ով կարող է ինձ մեղքի համար հանդիմանել? Which of you convicts me of sin? Աստվածաշունչը նաև հայտնապես նշում է, թե Հիսուսը մեծապես փորձվեց, ոչ որպես աննշան բաներ, որոնց միջից նա հեշտությամբ անցավ, ոչ, այլ թե այդ փորձությունների պատճառով նա տառապեց ու չարչարվեց. So another point of agreement, no dispute, Jesus was tempted greatly and he suffered. Tempted greatly and suffered greatly. Suffered and was troubled. Ղուկաս 4:1-13-ում կարդում ենք, որ Հիսուսը դևիցը փորձվեցավ անապատումը։ Եբրայեցիս նամակի հեղինակը գրում է Եբրայեցիս 2:18-ում, թե որովհետև ինքը, որ չարչարվեցավ եւ փորձվեցավ, կարող է օգնություն տալ փորձվողներին։ Եվ ապա 4:15-ում, թե որովհետև ոչ թե այնպիսի քահանապետ ունենք, որ չկարողանա մեր տկարություններին հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձված մեր նմանությամբ, բայց առանց մեղքի. He was without sin, but was truly tempted. Վիճաբանության կետը, սակայն, վերաբերում է ենթադրական հարցումին, թե արդյոք Հիսուսի համար հնարավոր էր մեղանչելը, կամ թե այն բացարձակ անհնարավորություն էր։ Կամ կարող ենք ասել այսպես, թե արդյոք Հիսուսն անմեղ էր,
որովհետև նա չէր կարող մեղանչել, կամ որովհետև նա չէր ուզում մեղանչել. So the question is, and the argument, point of contention is here. Was it possible or impossible for Jesus to have sinned? That's the question we are trying to answer. Question. Was it possible or was it impossible for Jesus to have sinned? That is the question. Արդյոք Հիսուսի համար հնարավոր էր մեղանչելը, կամ թե այն բացարձակ անհնարավորություն էր? Այնինչն, որը դժվարացնում է այս հարցի պատասխանը, այդ է, որ Աստվածաշունչն ուղղակիորեն չի հայթայթում դրա պատասխան. Մեկ ձեռքի վրա կան նրանք, որոնք հաստատում են, թե Հիսուսն ոչ միայն ապրեց անմեղ մի կյանք, այլ թե անհնար էր նրա համար մեղանչելու. It was impossible for him to sin. Նա չէր կարող մեղանչել, նրանք ասում են, այս տեսանկյունն ասում է. Աստվածաբանության մեջ այս տեսանկյունը ճանաչված է որպես Քրիստոսի անմեղանչականութիւնը, Impeccability of Christ, նշանակելով նրա մեղանչելու անկարողությունը, որը լատիներենում կոչվում է որպես non posse peccare, այսինքն անկարող մեղանչելու. So, այս գրենք այստեղ. So there is a view one. Impossible for Jesus to sin. Ուրիշ անուն, impeccability of Christ. Non posse peccare. I think not able to sin. Անկարող մեղանչելու. Non posse peccare. Impeccability of Christ. Not able to sin. That is view number one. Անկարող մեղանչելու. Այս գաղափարի կողմնակիցները մատակարարում են մի շարք փաստարկներ, նպաստելով այս կարծիքը տեսանկյունը. Սակայն բարձր հայացքով նրանք վիճում են, թե քանի որ Հիսուս Քրիստոսը իսկապես Աստված էր, ունենալով մի աստվածային բնություն, եւ թե Աստվածաշունչը հստակորեն ուսուցանում է, որ Աստված չար բաներով չէ փորձվում, Հակոբոս 1:13, եւ թե Աստված լույս է, եւ ոչ մի խավար չկա նրանում, առաջին Հովհաննես 1:5, հետեւաբար մեղանչել են նրանք ասում են, անհնար պիտի լիներ Հիսուսի համար. Jesus had a divine nature. Impossible, anhanar for God to sin. So to back this up, they say Jesus had divine nature. Therefore, impossible for him to sin. I think impossible for God to sin. Այդեն ասում. Ավելի մանրամաս աստիճանին մի լավ օրինակն է այդ փաստարկը, որ վերակազմ աստվածաբան Գերհարդս Վասը հարաճացրեց իր աստվածաշնչային աստվածաբանությունում 1948 թվին. Նա նշում է այսպես, որ թեպետ Հիսուսի մարդկային բնությունը յուրահատուկ էր, սակայն այն երբեք բաժանված չէր նրա աստվածային բնությունից. Իր մարդեղությունից հետո Հիսուսն իսկապես Աստված էր ու իսկապես մարդ. Նրա բնությունները միավորված մեկ անձում, այդպես որ սերտել ենք. Եթե նրա մարդկային բնությունը գոյություն ունենար ինքն իրեն,
բաժանված նրա աստվածային բնությունից եւ ոչ միավորված դրան, ապա նա ասում է, որ այն կարող պիտի լիներ մեղանչելու, այն պիտի լիներ Ադամի մարդկային բնության նման, նախքան անկումը, մեղանչելու կարող, առավել, մեղքը լինելով մի բարոյական արար, կան նման սոված կամ հոգնած լինելուց, եթե այն Քրիստոսի մարդկային բնության միջոցով կատարվեր, այսինքն մեղք կատարվեր, ապա այն պիտի պարունակեր նրա աստվածային բնությունը, որտեղ միավորված են։ Այս պիտի նշանակեր, որ Աստված պիտի մեղանչեր, որը անհնար է։ Ուստի եզրափակվում է, որ մեկ անձի մեջ եղած մարդկային ու աստվածային բնությունների միության շնորհիվ Քրիստոսը կարող չէր մեղանչելու. So he was not like Adam before the fall, because Jesus had human and divine nature together, joined. Therefore, he could not sin. Impossible to sin. Իր անձի մեջ եղած մարդկային աստվածային բնությունների միության շնորհիվ Քրիստոսը Ադամի նման չէր նախքան անկումը, ուրեմն կարող չէր մեղանչելու։ Այս տեսանկյունը կարելի է ամփոփել ասելով, թե մարդեղությունից հետո թեպետ Քրիստոսն ընկալեց մի մարդկային բնություն, սակայն դրա աստվածային բնության հետ միության շնորհիվ Հիսուսի մարդկային բնությունն արգելվեց կամ բարձրացվեց մի կետի, որ բոլոր փորձությունների դեմ այն անկարող դարձավ մեղանչելու. It's another interesting point. His human nature was prevented, արգելվեց from sinning because of its union with the divine nature. So they go further by saying human nature of Christ was prevented by the union with the divine nature from sinning. Կարևոր կետ է։ Ասում են, որ աստվածային բնության հետ այդ միության շնորհիվ Հիսուսի մարդկային բնությունն արգելվեց կամ ուրիշ խոսքով բարձրացվեց մի կետի, մի աստիճանի, որ բոլոր փորձությունների դեմ այն անկարող դարձավ մեղանչելու։ Կարևոր է նշել այստեղ նաև, թե նրանք, որոնք պնդում են Քրիստոսի անմեղանչականությունը, վիճում են, որ Հիսուսի մեղանչելու անկարողությունը չի դարձնում նրան ավելի պակաս մարդ, նշելով երկնքում սուրբերին, որոնք մեղանչելու անընդունակ կլինեն, ոչ էլ այդ դարձնում նրա վրա եղած փորձություններն ու նրա մեղքի դեմ դիմադրությունն ավելի քիչ իրական։ Թեպետ քրիստոնյաներ հասել են այս հարցումի երկու կողմերին, սակայն Քրիստոսի անմեղանչականությունը, այսինքն այս տեսանկյունը դասական կամ մեծամասնության տեսանկյունն է եղել նույնիսկ վերակազմ խմբակի միջև. So it is the majority view. We must say that this view number one is the majority view. Ամենաշատ ընդունված կարծիք գաղափար տեսանկյունն է նույնիսկ վերակազմ խմբակի մեջ։ Հիմա մյուս ձեռքի վրա կան նրանք, որոնք հաստատում են, թե Քրիստոսի անմեղ ու կատարյալ կյանքը չբացառեց կամ չարգելեց նրա մեղանչելու հնարավորությունը եւ ուստի մերժում են Քրիստոսի անմեղանչականությունը կամ այս տեսանկյունը նրա երկրային կյանքի ընթացքում. So the second view, they deny the impeccability of Christ. So view 2, deny Christ's
impeccability. Եվ հիմա այդ կբացատրենք մի քիչ ավելի։ Այս պահին օգտակար կլինի նշել Օգոստինոսի բացատրությունը մեղքի վերաբերյալ եղած մարդու 4 վիճակների նկատմամբ։ Օգոստինոսը բացատրում է, թե նախքան անկումը մարդը ստեղծվեց Աստծուց մեղանչելու կարողությամբ ու նաև չմեղանչելու կարողությամբ։ Լատիներենում սրանք նշվում են որպես passe peccare կարող մեղանչելու եւ passe non peccare կարող չմեղանչելու։ So այս լավ կլինի մենք այս նշենք այստեղ։ So let's write this here. Augustine's 4 conditions of man related to sin. Առաջինը before the fall. Առաջինը before the fall, able to sin and able not to sin. Լավ կլինի լատիներն էլ այստեղ գրենք passe peccare and passe non peccare. Able to sin and able not to sin. Մեղանչելու կարողությամբ ու նաև չմեղանչելու կարողությամբ նախքան անկումը։ Երկրորդ, անկումից հետո մարդուս վիճակը բացատրում է որպես չմեղանչելու անկարող, non passe non peccare, անկարող չմեղանչելու։ Երկրորդ, after the fall. After the fall, it is not able not to sin. Կլինի non passe non peccare. Հայրենով չմեղանչելու անկարող չմեղանչելու եւ ապա նա սահմանում է վերածնված մարդուս վիճակը, այսինքն փրկված մարդու վիճակը, դարձյալ որպես մեղանչելու կարողությամբ եւ չմեղանչելու կարողությամբ, ինչպես Ադամն անկումից առաջ։ Այստեղ պիտի գրենք երրորդը regeneration, regenerate man. Like point number 1. Ճիշտ Ադամի նման նախքան անկում. Able to sin and able not to sin. Մեղանչելու կարողությամբ ու նաև չմեղանչելու կարողությամբ, այդ է վերածնված փրկված մարդու վիճակը, ինչպես Ադամն անկումից առաջ։ Եվ ի վերջո նա նշում է փառավորված մարդու վիճակն երկնքում, որը նա բացատրում է որպես մեղանչելու անկարող, non passe peccare, անկարող մեղանչելու, glorified man. Այստեղ գրենք չորրորդ condition, glorified, փառավորված մարդը, unable to sin, unable to sin, անկարող մեղանչելու. Latin is non passe peccare. Այս շատ օգտավետ եւ գեղեցիկ բացատրություն է Օգոստինոսից մեղքի վերաբերյալ մարդու 4 վիճակների արդի, որ կարծում եմ կօգնի մեզ այս նյութի վերաբերյալ։ Նրանք, որոնք մերժում են Քրիստոսի անմեղանչականությունը,
հաստատում են, որ նույնիսկ թեև Հիսուսն ուներ մի աստվածային բնություն, սակայն նրա մարդկային բնությունը հենց նույնն էր, ինչպես Ադամի բնությունը նախքան անկումը, թիվ 1, ունենալով մեղանչելու կարողությունը եւ չմեղանչելու կարողությունը։ Մեղանչելու կարողությունը մարդկության վիճակն էր նույնիսկ նախքան անկումը։ Եվ ուրեմն այն անկումի հետևանքը չէ, թեպետ մեղանչելու ցանկությունն է։ Ադամը չէր ստեղծվել մեղանչելու ցանկությամբ, ոչ էլ Քրիստոսը։ Ադամն ընտրեց մեղանչելու, իսկ ոչ Հիսուսը։ Christ's human nature was in the same condition as Adam's before the fall. Able to sin and able not to sin. Christ chose not to sin. So, this second view says Jesus, same condition as Adam before the fall. Անկումից առաջ նույն վիճակում, այդ ինչ է, թիվ 1, able to sin and able not to sin. Բայց Christ chose, ընտրեց, not to sin. Adam chose to sin, բայց ոչ Քրիստոսը։ Նրանք շարունակում են բացատրելով, թե անմեղանչականությունն աստվածային բնության հատկանիշն է, ոչ մարդկային բնության։ Քրիստոսը չէր կարող մեղանչել ըստ իր աստվածային բնության որպես Աստված, բայց նա կարող էր մեղանչել ըստ իր մարդկային բնության որպես մարդ։ Ինչպես արդեն նշվել է անցյալ դասերում, Հիսուսը ընդունակ էր քաղցած ու ծարավ լինելու, հոգնած ու տկար դառնալու, նա ընդունակ էր քնելու, լացելու, տառապելու եւ ի վերջո մեռնելու։ Իր աստվածային բնության նկատմամբ սրանք անհնար են, բայց որպես մի մարդ նա կարող էր անելու եւ կատարեց այս բոլորը։ Հետևաբար նրանք վիճում են, որ Հիսուսը չէր կարող մեղանչել որպես Աստված, իսկ կարող էր մեղանչել որպես մարդ։ Ըստ այս տեսանկյունին, եթե նրա, այսինքն Հիսուսի սուրբ եւ ամենազոր աստվածային բնությունն անհնար դարձրեց Հիսուսի համար մեղանչելը, արգելեց այդ կատարվելու, ապա նրանք ասում են, որ նրա հնազանդությունը հարցաքննության կասկածի տակ է գալիս, քանի որ Քրիստոսն եկել էր որպես երկրորդ Ադամը, կատարելապես լրացնելու Աստծո օրենքն որպես մի մարդ, իր մարդկային բնությամբ, որպես մի փոխանորդ մարդկության համար ու ոչ որպես Աստված իր աստվածային բնությամբ. So if his divine nature prevented his sinning, then his obedience comes into question. So այդ էլ իրանք ասում են, if divine nature արգելեց, prevented his sinning, so his obedience comes into question. Նրա հնազանդությունը հարցաքննության տակ է գալիս. comes under question. Արսի սպրոլը գրում է, թե Աստված պահանջեց մի մարդկային զոհ, օրենքի մի մարդկային կատարում, Սատանան չէր փորձում, որ Աստծուն մեղանչելու տաներ, անհնար է, նա փորձում էր Քրիստոսի մարդկային բնությունը մեղանչելու տաներ, որպեսզի նա չլիներ որակյալ փրկիչը լինելու. God required a human sacrifice, a human fulfillment of the law. Satan was not trying to get God to sin. He was trying to get the human nature of Christ to sin, so that he, that is Christ, would not be qualified to be
the Savior. So Jesus had come as the second Adam to fulfill salvation as a man. So pastարկները ավելացնում են, Jesus came as the second Adam to fulfill լրացնի փրկություն, salvation as a man. Այս գաղափարի կողմնակիցներն եւս հարցակնում են Քրիստոսի կրած փորձությունների իրողությունն, եթե անհնար էր նրա համար դրանց տեղի տալը, այսինքն դրանց դիմանալը։ Ըստ Սպրոլն, սրանք բոլորը կլինեին դերակատարություններ. All of these would have been charades if he could not have sinned. Նմանապես մի ուրիշ կողմնակից մեկնաբան գրում է, որ թե նա մերժեց տեղի տալ սատանայի փորձությունները ոչ ոք չի ժխտում, բայց տեղի տալը պիտի լիներ հնարավոր այլ հանդիպումը մի կեղծիք էր. That he refused to yield to Satan's temptations, no one denies. But yielding must have been possible, or the encounter was a sham. So սրանք ասում են, if impossible to sin, then the temptations are a sham. Կեղծիք. If impossible to sin, then temptations a sham. Կամ այդպես որ Սպրոլն ասում a charade. Ուրիշ խոսքով, մեղքը հնարավոր էր, բայց ոչ իրական Հիսուսի կյանքում, այս է այդ տեսանկյունն ասում. Մերժել Հիսուսի այս կարողությունը նրանք շեշտում են, պիտի լինի մերժել նրա իսկական կամ լրիվ մարդկությունը. Քրիստոսը դիմակալեց իրական փորձություններ, բարոյական ու ֆիզիկական փորձություններ. Ոչ ներսից, քանի որ նա չուներ մի մեղսալի բնություն եւ հետեւաբար մեղանչելու ոչ մի ցանկություն, այլ դրսից սատանայի դևերի մեղավոր մարդկանց թե անհավատներ եւ թե հավատացյալների կողմից, հրապուրելով նրան մեղանչելու, օրինակի համար ուտելու, երբ նա ծոմի մեջ էր, փորձելու Աստծուն, կրապաշտություն անելու, հայտնելու իրով լինելը պատշաճ ժամից առաջ, խուսափելու խաչը, մահը ու շատ այլ փորձանքներ, որ կարդում ենք Աստվածաշնչում. So his temptations, they say, were real, moral, physical. So այդ էլ գրենք. But they say it was possible for him to sin. His temptations, they say, were real. Were real. Physical and moral. Ֆիզիկական եւ բարոյական. Նա իսկապես չարչարվեց ու տառապեց այս փորձությունների պատճառով. Ինչպես Եբրայեցիս նամակի հեղինակն է ասում, Հիսուսը ամեն բանով փորձված մեր նմանությամբ, Եբրայեցիս 4:15, սակայն նա դիմադրեց այն բոլորին, երբեք տեղի չտալով եւ ուստի հնազանդեց Աստծուն ամբողջովին ու կատարելապես, մտքով, խոսքով ու արարքով, եւ որովհետեւ նա իսկապես կրեց փորձություններ, այս տեսանկյունի կողմնակիցներն եզրափակում են, որ նա կարող է համակրել մարդկության հետ, մեզ հասկանալ մեր տկարություններում եւ փորձություններում, ինչպես Եբրայեցիս 2:17 եւ 18. Ուրեմն, այդպես որ ասամ, այս Քրիստոսի մեղանչելու կարողության կամ հնարավորության երկու տեսանկյունների մի հակիրճ բացատրություն է. Ինչպես մի քիչ առաջ ասվեց, այս մի դժվար բարդ հարցում է եւ դժվարացած այդ պատճառով, որ Աստվածաշունչն ուղղակիորեն չի վարվում այս նյութի հետ կամ պատասխանում դրան. Աստվածաբաններ հասնում են իրենց եզրակացություններին Աստվածաշնչի մեջ
գտնված բոլոր հարմար ճշմարտությունների քննաբանության ընթացքի միջոցով։ Եվ Տերը կամի մենք փորձելու ենք անել հենց այդ հաջորդ դասում, երբ քննենք այս երկու տեսանկյունները եւ հասնենք մի եզրափակության այս հարցի նկատմամբ, which is correct, which is biblical։ Տերը կամի այդ կանենք Աստծո շնորհքով մյուս դասում։ Վերջացնենք աղոթքով եւ ձեր հարցերով այս եւ ուրիշ նյութերի արդիվ։ Մեր սքանչելի Աստված, դարձյալ փառք ենք տալի քեզ այսօրվա եւ այս պահի համար, շնորհակալ ենք այս նյութի արդիվ, որ սերտում ենք, դժվար, խորը վարդապետություն եւ նյութ է, ով Տերս։ Հարցն այն է, թե արդյոք մարտեղությունից հետո եւ իր կյանքում արդյոք Տեր Հիսուսը հնարավոր էր մեղանչելու, թե այդ բացարձակ անհնար էր։ Եվ տեսնում ենք երկու գլխավոր տեսանկյունները, առաջինը Քրիստոսի անմեղանչականությունը եւ երկրորդը, որ հաստատում է, որ Քրիստոսը եկավ ճիշտ Ադամի նման, որպես երկրորդ Ադամը անկումից առաջ, կարող մեղանչելու եւ կարող չմեղանչելու։ Ով Տերս, սրանք դժվար հարցեր են, լուսաբանի մեր միտքը, առաջնորդի մեզ մինչ սերտենք քո խոսքը, որպեսզի տեսնենք, թե ինչ ես դու մեզ ասում, որոնք են քո սկզբունքները այս նյութի արդիվ։ Բայց մի բան, որ բոլորս լավ գիտենք, աստվածաբաններ բոլորը համոզված են, հաստատված են, անհամաձայնություն վեճ չկա, Տեր Հիսուս Քրիստոսը անմեղ էր, կատարյալ եւ ապրեց անմեղ կյանք, հնազանդեց քեզ, օրենքը պահեց իր կյանքով որպես Աստված մարդը եւ նա էր անբիծ անարատ զոհը, Աստծո գառը մեր փրկության համար։ Բյուր փառք ենք տալի քեզ, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս, քո կատարյալ կյանքի եւ զոհաբեր մահվան համար, որի միջոցով մենք այստեղ փրկված ենք եւ փառաբանում ենք քեզ։ Ով Տերս, շնորհակալ ենք քո փրկության ծրագրի համար, շնորհակալ ենք Սուրբ Հոգի, որ մատակարարես այդ յուրաքանչյուր մեր կյանքերում եւ հիմա մենք հավատում ենք քեզ եւ փառաբանում ենք քո անունդ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հիմա եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։